Բան երիցան մի հանրային հարցել ձեզ տամ, այս դրամի արժը զրկումը ինչպես եք բացատրում շուրջ 10%-ով, ինչ հետ եք կապում հստակ։ Տարբեր առիթներով այդ բացատրությունը տվել ենք հիմնականում վարքագծային սպասումներով, որը զորաբար կարճաժամկետ բնույթակրում եւ մեկնաբերում ենք, որևէ մեր կարծիքով անկառավարելի վիճակ չկա, որտեղ ես նշեցի ընդհանրացիկ հաշիվը լավացել է, դա ֆունդամենտալ է այս գնահատականները տալու համար, եւ նաեւ ֆինանսական համակարգը բավականին կարող է իրացվելի եւ արտաշտային ռիսկերը այնտեղ բավականին հավասար կշռված են, իսկ ֆինանսական համակարգ չունի այնպիսի վիճակ, որ իր պարտավորությունները ծածկված չլինեն արտաշտային իրացվելի ակտիվներով։ Մենք էլ այդ ընթացքում, մոռաց ասեմ, ամբողջ տարվա ընթացքում եւ արտաշտային եւ դրամային իրացվելություն ենք ներարկել տնտեսություն, որպեսզի հնարավոր լինի սպասարկել եւ տնտեսությունը եւ ֆինանսական համակարգը։ Արձագանքում եք, պարոն Մոգրացի։ Իսկ կարող ենք իմանալ կենտրոնական բանկը ինչ չափի արտարժութային ինտերվենցիա արել կամ արել է, թե չի արել, կամ եթե արել է, ինչ ազդեցություն է ունեցել կուրսի տատանման վրա, շնորհակալություն։ Առաջի կիսամյակում տարվա սկզբից մենք հիմնականում գնել ենք, կովիդից հետո մեկ շաբաթվա ընթացքում 1-2 ներարկում ենք արել արտարժութային, զուտ վաճառքը, եթե չեմ սխալվում, 40 միլիոնի շրջանակներում է եղել առաջի կիսամյակում, բայց դրանք դերվագային են եղել, որից է հետևական կամ անընդհատ վաճառք կամ գնում չի եղել։ Տարվա սկիզբը հակառակ ուղղությամբ էր, այսինքն կար արժևորման ճնշումներ եւ մենք գնում էինք, եւ այդ իմաստով բացառիկ էր տարին, որտեղ սրաբար հունվարին արտաշրջային որոշակի պահանջարկ լինում բարձր, բայց կովիդի պատճառով նաև վարքագծային հակառակը տեղի ունեցավ, այդ ընթացքում նաև որոշակի ավանների նաև արտահոսք եղավ, որը շատ կար ժամանակատվածում 1 ամս ընթացքում վերադարձավ համակարգ, այսինքն վստահությունը հիմնականում մակրոկայունության տեսակետից վերականգնվեց, իսկ բանկային համակարգի, ֆինանսական համակարգի նկատմամբ արդեն որտե անգամ է ճգնաժամերի միջով ենք անցնում, հաճախորդները լոյալ են, այսպես ասած, եւ հավատում են, որ այն բանկերում, որտեղ իրենք իրենց միջոցները պահում են, հատկապես փոքր ավանդատումները դրամով եկամուտ ունեցող մեր քաղաքացիները ամենակայուն ավանդների պահպանման քաղաքացի իրենց վարկագիծն են դրսևորում, եւ իր կարծում ապագայում մենք բոլորս պետք է կենտրոնանանք այդ տիպի խնայողություններ, եկամուտներ ունեցող անձանց համար ֆինանսական ծառայությունները խորացնելու, ընդլայնելու, որը մեր երկրում կամրապնդի կայունությունը եւ նաեւ տարբեր տեսակի արտաքին ցնցումներից, ասպես կոչված, լռելայնությունը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հարց ունեիք դուք։ Շնորհակալություն, պարոն Երիթյան, ինձ հետաքրքրում է, արդյոք նախատեսվում է դրամի վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացում, որովհետև ըստ էության խոսքնած դրամի արժեքի բարձրացման մասին։ Մենք ունենք ժամանակացույց, որով անում ենք կանխատեսումներ եւ կայացնում որոշումներ տոկոսադրույքների վերաբերյալ։ Վերջի որոշմամբ 25 բազային կետով բարձրացրել ենք տոկոսադրույքը եւ արձագանք ենք տվել, որ ապագայում իրավիճակից կախված տնտեսության համապատասխան միջոցներ կձեռնարկվեն։ Ես այսօր ձեզ չեմ կարող ասել, եւ այդ ոչ որոշում ունեմ, ոչ էլ լիազորություն, որովհետեւ խորհուրդ պիտի որոշի տոկոսադրույքը ինչ պիտի լինի։ Մեր նախորդ արձանագրության մեջ վերլուծումը տրված է, ինչ պայմանների ներքո ենք մենք որոշում կայացրել տոկոսադրույքները բարձրացնել։ Շնորհակալություն, այլ արձագանքում եք, պարոն Գրիգորյան։ Ինչի համար եմ ես հարց տալիս, որովհետև ես հիշում եմ, օրինակ 2014 թվականի դեկտեմբերին, երբ դրամի արժե զրկում էր կատարվում, կամ այլ կերպ ասած արտաշրույթի արժեքը կտրուկ բարձրանում էր, ինչքանով որ հիշում եմ, մի քանի անգամ դրամի վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացավ, այսինքն հիմա եթե մի կոմից մենք ուզում ենք, թե չեմ համարում ինքը լավ գործիք, բայց ամեն դեպքում մի կոմից եթե մենք ուզում ենք, որ
կայունացնենք, արդյոք վերանայման հարց չկա, դա մեկ, երկրորդն է, ես կուզենայի, օրինակ, շատ է հնչում քաղաքացիների կողմից հարց, մոտ ապագայում ինչ կանխատեսումներ ունենանք դրա մի կայունացման մասով, ձեր տեսակետը կամ արդյոք կան վերլուծություն այդ մասով։ Համեցեք, ողջույն։ Վերջից սկսեմ, մեր քաղաքացիներին, մեր բոլորի հորդորը պետք է լինի դրամով։ Եկամուտներն ստանում, ապրեն դրամով, ծախսեն դրամով, խնայեն դրամով, դրամով, եթե վերցնեք վերջի 10-20 տարիների տոկուսադրույքները, գումարեք բարդ ձևով կամ հասարակ ձևով, կտեսնեք, որ փոխարժեքի տատանումները այսպես կոչված և դոլարային ավանդների տոկուսադրույքները միացյալ շատ ավելի ցածր եկամուտ են ապահովել, քան դրամը և տոկուսադրույքներով։ Բոլոր ռիսկերը փոխարժեքի տատանման ներառված է տոկուսադրույքների մեջ։ Եվ մեր քաղաքացիները պետք է սկսեն սովորել նայել տոկուսադրույքներին ռիսկերը գնահատելու, ոչ թե փոխարժեքի տաբլիշկաներին, չենջերի վրա։ Սխալ մոտեցում է և դա պետք է փոխվի։ Ես այդ հորդորը կտամ։ Երկրորդը, մեր նպատակը գնաճն է, ոչ թե փոխարժեքը, և հակառակը, փոխարժեքի տատանողականությունը կարևոր է, որպեսզի ածանցյալների շուկա ձևավորվի, մարդիկ կտրվեն երկարաժամկետ հիմար սպասում ներգրավների մեջ ձևավորելու և իրականում ապրեն իրենց պրոֆեսիոնալիզմի դաշտում։ Ոչ թե հետևեն այն տիպի բիզնեսի, որում ոչ գիտելիք ունեն, ոչ էլ հնարավոր է այդտեղ եկամուտներ կարողանան ունենալ։ Սա շատ կարևոր է, այդ քննարկումը, և շնորհակալություն հարցը բարձրացրեցիք, որ հնարավորություն տվեցիք դրան արձագանքելու։ Այդուհանդերձ 14 թվականի շոկը այլ բնույթի է եղել, 20 թվականի շոկը այլ բնույթի է եղել, և մենք դրանց բացատրությունները մանրամասը տվել ենք, ինչի համար այն ժամանակ այդ շոկի արձագանքը պիտի լիներ տոկուսադրույքներով և կտրուկ, այս շոկի պարագայում ինչի պիտի լինի։ Հիմնական պատճառը, հակառակ դեպքում մի քանի ժամ կտերի մեր քննարկումը, հիմնական պատճառը տնտեսական աճի հանգման բնույթն է։ 2014-15 թվականին տնտեսական հանգման խնդիր չի եղել, եղել է նավթային շոկ դրսից եկող, որը պահանջարկի շոկ է ստեղծել, մենք պիտի արձագանքենք այլ կերպ։ Հիմա տնտեսական աճի շոկ է եղել, մեր տնտեսությունը փակվել է և առաջարկի միաժամանակ և պահանջարկի շոկ է եկել, բնականաբար դրա արձագանքը հակառակը պիտի լինի, պետք է խթանել պահանջարկը, որպեսզի տնտեսությունը կայանա և դրա շրջանակներում փորձել այլ գործիքներով ապահովել մակրոկայունությունը։ Շնորհակալություն։